This is a battle which concerns Մյունխենում այսօր բացվել է անվտանգության համաժողովը, որին մասնակցում են 45 երկրի ղեկավար ու 90 նախարար։ Կոնֆերանսի գլխավոր թեման ռուս-ուկրաինական պատերազմն է։ Բացման արարողության առաջին ելույթի իրավունքը պատերազմող Ուկրաինայի նախագահինն է։ Ռուսաստանին չեն հրավիրել Մյունխեն, ինչը ռուս փորձագետները արևմուտքի մեծ սխալներից են համարում, ինչ անվտանգություն Եվրոպայում առանց դաշնության։ We have to liberate Ukraine and Europe. Մենք պետք է ազատագրենք Ուկրաինան ու Եվրոպան, որովհետև մեզ վրա կրակող ռուսական զենքերի թիրախում նաև մեր հարևաններն են։ Առիթը բաց չթողնելով Զելենսկին արևմուտքից նորից պահանջում է անդամակցություն Եվրամիությանը, որովհետև Ուկրաինան ըստ նրա արդեն եվրոպական տնտեսության, հաղորդակցության, էներգետիկ համակարգի մի մասն է։ There is no alternative to Ukrainian victory. Չկա այլ ընտրանք ուկրաինական հաղթանակին։ Չկա այլ ընտրանք Եվրամիությանը եւ ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցությանը։ Զելենսկին հոտնկայս ծափահարություններով է դահլիճն արձագանքում նրա ելույթի ժամանակ, ինչ որ պահի սրահը լքում է Հայաստանի վարչապետը։ Վերադառնում է իր թանկագին ընկեր Էմանուելի ելույթի կեսին, որի հետ հետո ոտքի վրա զրույց է ունեցել համաժողովի միջանցքներում։ Ֆրանսիայի նախագահը պնդում է Եվրամիությունն ու ՆԱՏՕ-ն պետք է մտածեն Եվրոպայի հակաօթային պաշտպանությունն ամրապնդելու մասին։ Ինքը Մակրոնը պատրաստվում է Փարիզում այդ հարցով համաժողով հրավիրել ռուս-ուկրաինական պատերազմի համատեքստում։ Մեզնից ոչ մեկը չի կարող փոխել Ռուսաստանի աշխարհագրությունը։ Ռուսաստանը միշտ կմնա Եվրոպայի անբաժանելի մասը։ Մեզ ուժ ու համարձակություն է պետք երկխոսությունը վերականգնելու համար, բայց պարզ է, որ հիմա դրա ժամանակը չէ։ Մակրոնը վստահ է, Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի վրա ոչ մի արդարացում չունի։ Կա ագրեսոր եւ կա ագրեսիայի ենթարկվող, ու հատկապես կան այդ ագրեսիան արդարացնելու հստակ սկզբունքներ, եւ մենք չենք կարող թողնել դա հաղթի, եթե մենք ուզում ենք կայուն աշխարհակարգ եւ տևական խաղաղություն։ Մյունխենում Հայաստանի համար ամենակարևորը կարող էր դառնալ Հարավային Կովկասի անվտանգության վերաբերյալ վաղվա պանելային քննարկումը, որին սակայն Նիկոլ Փաշինյանը որոշել է չմասնակցել։ Այդ քննարկումը բաց չեն թողնի Ադրբեջանի նախագահն ու Վրաստանի վարչապետը։ Իսկ Հայաստանի վարչապետը առայժմ բաց չի թողել Իրաքի վարչապետի ու Եվրախորհրդի նախագահի հետ շփվելու առիթը։ Ըստ պաշտոնական աղբյուրի, հինգշաբթի երեկոյան տեղի ունեցած ոչ ֆորմալ հանդիպմանը տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանն են անդրադարձել Փաշինյանն ու Միշելը։ Արդյոք Փաշինյանը կօգտագործի Մյունխենյան հարթակը Ալիևի ձեռքը սեղմելու համար, դեռևս պարզ չէ։ Հայաստանի կառավարության ներկայացուցիչը վստահեցնում է, որ այդպիսի հանդիպման մասին տեղեկություն չունի։ Փաշինյանն ու Ալիևը Մյունխենի անվտանգության համաժողովում վերջին անգամ բանավեճի էին մասնակցել 2020 թվականին, 44-օրյա պատերազմից կես տարի առաջ։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։